Կրուասան 6000 դրամով, սխալ չլսեցիք, եկեք միասին գնանք աշխարհի ամենաթանկ քաղաքներից մեկը, ցույց տամ ինչքան եմ ծախսում մեկ օրում։ Ուղևորվում եմ օդանավակայան ու կյանքիս ամենասիրուն ճամփորդությունը սկսում եմ մուտքի անմիջապես հարևանությամբ բացված անսահման սիրուն փոլում համով սուրճ խմելով, հետս օդանավ վերցնում բալանսավորված ու առողջ ընդմիջում։ Առաջի թռիչքը Երևանից Վիեննա։ Ինքնաթիռում վայելում եմ ընդմիջումս, մի հատ տեսքը նայեք, ձկան կոտլետը վերջն էր ու լիքը այլ տարբերակներ էլ կան, կարող եք ազատ ընտրել։ Վիեննա օդանավակայանից ձեռք եմ բերում ամենասիրելի անցիպրես բրանդ, այնուհետև թռնում աշխարհի ամենախաղաղ, չքնաղ, ժամանակակից ու թանկ Կոպենհագեն։ Կոպենհագենի օդանավակայանից քաղաքի կենտրոն կարող եք հասնել մետրոյով։ Գիշերակացը Wake Up Կոպենհագենում։ Համաձայն եմ, փոքր է, բայց դուք ստեղ մենակ քնելու եք։ Save արեք այս reel-ը, որովհետև Gate 2 Travel Agency-ն հատուկ իմ ու ձեր համար պատրաստել է ամենահիշվող օրակարգը։ Օրը կյանքիս ամենահամով յուրահատուկ նախաճաշով։ Այնուհետև զբոսանք աշխարհի ամենաերջանիկ ազգի նման գունավոր ու չքնաղ ջրանցքում։ Տեղափոխվել 12-րդ դար Քրիստիանսբորգի պալատ, նստել ու վայելել սպիտակ ձիերին։ Այնուհետև Կոպենհագենի ամենատպավորիչ անկյուններից մեկը, սա անվճար գրադարան է։ Ընդմիջում ենք անում Hard Bakery ցանցի որևէ մասնաճյուղում, շատ ազդեցիկ ու զգայական նկարագրերով պարտադիր այցելելու վայր Գլյուպտոտեկ թանգարան, ընթացիկ մանր ջուր, պրոտեին շեյք, որից հետո Տիվոլի, ամենահին զբոսայգիներից ու որ Դիսնեյի ոգեշնչումը Դիսնեյլենդի համար։ Այնուհետև ուղևորվում եմ ջիմ, վերջում էլ հերթ եմ կայնում ամենահայտնի բուրգերի համար։ Հիմա ամենակարևորը, եթե դուք ալարում եք ինքնուրույն ման գալ, գտնել թաքնված տեղեր, ձեր համար ամրագրումներ անել, դիմեք Gate 2 Travel Agency-ին, իրենք ձեր փոխարեն ամեն ինչ կանեն ու ձեզ կմնա վայելելը։